Լարսում մեր նեղությունների պատճառը Ռուսաստանն է, թե Վրաստանը։ Երկուսն էլ։ Նույնիսկ երեք պատճառ կա, մի պատճառն էլ մենք ենք, մեր խնդիրներն են։ Օրինակ, մեր արտահանողները կարող են ինչ-որ փաստաթղթեր կիսատ ունենալ, լիարժեք չլինեն, կարող է, ասենք թե եղանակը թույլ չտալ, հերթ լինեն, կամ ուղղակի մեր մոտ արտահանումը կանոնակարգված չլինի, թե ինչքան մեքենաներ կան, եկեք մի գնացեք, սպասեք մինչև դատարկվի, կամ ինքնաթիռով փորձենք տեղափոխել։ Վերջին հաշվով բեռնատար ինքնաթիռների ռեժիմները ես միշտ ասում եմ հարկավոր է կիրառել, բայց չգիտես ինչու չի կիրառվում։ Բայց ինչ վերաբերում է արդեն սահմանային կետերի կամակորություններին, եւ ռուսական կողմն է դրսևորում, եւ վրացական կողմը։ Ընդ որում վրացական կողմը կարող է ինքնուրույն է անում, կարող է ռուսական կողմի ուրեմն թելադրանքով է կատարում։ Համենայն դեպս ես ուզում եմ այդ հարցին անդրադառնայի, որ մենք խոսում ենք միայն ռուսական կողմի խնդիրների մասին, բայց վրացական կողմը չգիտես ինչու այսպես մեղմ ենք վերաբերվում, փաղաքշանքով չենք նշում վրացական կողմի կամակորությունները, որոնք որ եւ խմիչքների, եւ հեղուկ գազի, եւ այլ ապրանքների նկատմամբ, ընդ որում ոչ միայն արտահանման, հատկապես նաեւ ներմուծման դեպքերում անընդհատ առկա են։ Կաշառակերություն կա սահմանի վրա եւ այլն։ Այսինքն ինչու ենք մենք Վրաստանի խնայում, ես չեմ հասկանում։ Ես այդտեղ տարբերություն չեմ տեսնում, արդարացի չեմ համարում։ Երկու երկրներն էլ հավասար կերպով կամ պետք է քննադատվեն, կամ ոչ։